Ուշադրություն, այս շաբաթ օրը մի քանի օրից Վահրամ Սահակյանը այս տարի վերջին անգամ կներկայացնի հենց այսօրվա հայը տրագիկոմեդիան։ Հատուկ հավելված կա iPhone-ից և Android-ից համար, կոչվում է ԿԿ, կանչեք կգանք, կա չէ, ասենք կանենք, մերն են կանչեք կգանք։ Եթե հենց այս պահին չապահովեք ձեր տեղերը, չեք հասցնի դիտել ներկայացումը, որը տեղի կունենա այս շաբաթ օրը, նոյեմբերի 11-ին, ժամը 19:30-ին, Մոսկվա կինոթատրոնի կարմիր դահլիճում։ Դու պիտի քեզ պարտված զգաս, դու պիտի քեզ ստորացված զգաս, դու հելնում ես միանգամի ջարդված տեղից, ասում ես, մենք մեզ պարտված չենք ճանաչում, քեզ ով ա հարցնում, դու ինչ ես ճանաչում, այ թրթուր։ Ֆիլմային հատվածներով հագեցված նորագույն տրագիկոմեդիա հենց մեր այսօրվա, մեր մարդկանց, մեր ժողովրդի, մեր կորուստների և մեր պայքարի մասին։ Ես հենց այսօրվա հային չեմ սիրում, որովհետև ես սիրում եմ մեր երկինքը մուգ, ջրերը ջինջ, լիճը լուսե, արևն ամռան ու ձմեռվա վիշապաձայն բուքը վսեմ։ Տոմսերն առկա են միայն Տոմսարկղ IM-ում, ապահովեք ձեր տեղերը կամ զանգահարեք 060-276-000։ Կարծում եմ, որ կհանդիպենք նոյեմբերի 11-ին շաբաթ օրը, Վահրամ Սահակյան, սպասում եմ բոլորին։